նախագա նախորդ հարցի լրացում կուզեի խոսեիք նաև անդիմության քայլերի հետ կապված այն տպավորության մասին, որ սպասում են ինչ-որ արտաքին ազդակների, կան նման բան թե ոչ, եւ բուն հարցս պարոն Մխիթար Զաքարյանի հայտարարությունների առնչությամբ, արդյոք հաստրել եք իր հետ զրուցել այս մասով, իմ տեղեկություններով, մեր տեղեկություններով հաստրել եք, եւ արդյոք ձեզ բավարել են իր հիմնավորումները, ու ինչ էր սա? Շնորհակալություն։ Լավ, առաջինից։ Չէ, չենք սպասում եւ չենք սպասելու արտաքին ինչ-որ ազդակներից։ Հենց այն պահին, երբ զգանք, իսկ այդ պահը ես տեսնում եմ, հասունանում է, որ մենք ի վիճակի ենք բավարար զանգված ունենալ, մենք սկսելու ենք շատ ավելի ակտիվ գործողություններ։ Հիմա այդ բավարար զանգվածը, գիտեք, այստեղ պրոբլեմը նաև ինչի մեջ է։ Այդ նույն երևանցիների ես 42% թիվ բերեցի, չպետք է այդ 42%-ի համար այդ շարժումը դիտվի որպես ինչ-որ մեկին իշխանության բերելու շարժում։ Որովհետև համոզված եմ, որ այդ 42%-ի մեջ կա մի երևի մի զգալի տոկոս, որոնք ինչ չեն ընդունում, մեկ կարող ուրիշին չի ընդունում, մեկը մեկ ուրիշին չի ընդունում, դրա համար այս օրակարգը չպետք է լինի կոնկրետ մարդու մասին բերելու, սա պետք է լինի կոնկրետ մարդու հեռացնելու մասին։ Այդ դեպքում կաշխատի, եւ այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք, ես կարծում եմ, ավելի կոնսոլիդացված դաշտ ունենալ զանգվածային այդ միջոցառումները կազմակերպելու ժամանակ։ Հիմա ինչ վերաբերում է Խիթար Զաքարյանին, հետաքրքիր է, գիտեք, ինչու է այս հարցը այսպեսի մեծ հնչողություն ստացել։ Իրականում, եթե փորձենք հարցը շատ պարզեցնել, այսօր մեծ ինչ է կատարվել։ Մխիթար Զաքարյանը ինչ-որ բան է ասել, որը վերաբերում էր ընտանիքի, կնոջ առաջի դեպքի։ Եվ այդ մասով, հենց այդ հատվածով, ասում է, որ որոշակի դիսկոմֆորտ էր իմ համար, ես այդ մասով ներողություն եմ խնդրում, իմ հայացքները չփոխելով մյուս բոլոր հարցերի վերաբերյալ։ Հարց է առաջանում, իսկ ինչու է այս հարցը այսպիսի մեծ ալիք բարձրացրել դժգոհությամբ։ Գիտեք, պատճառը մեկն է, որովհետև այս իշխանությունը երբևէ որևէ մեկից ներողություն չի խնդրել։ Ներողություն չի խնդրել այս իշխանությունը Ղարաբաղի 75%-ը հանձնելու համար։ Ներողություն չի խնդրել Եռաբոլորը եռապատկելու համար։ Ներողություն չի խնդրել նույն Խիթար Զաքարյանից 6 ամիս ապօրինի կալանավորելու համար, Խիթար Զաքարյանի գործընկերներից Չարչյանի, Սարգսյանի։ Ներողություն չեն խնդրել այս ժողովրդից աղքատությունը մեծանալու համար, այս գնաճի համար։ Սրանք ընդունակ չեն ներողություն խնդրել։ Եվ հենց այդ կոնտեքստում է, գիտեք, այս ալիքը բարձրացրել, որ սրանք ընդունակ չեն, դուք ես ներողություն խնդրում։ Եվ սա որոշակի, այո, լարվածություն է ստեղծել նաև ներսում։ Եթե այս վիճակը չլիներ, եթե այս իշխանությունը ընդունակ լիներ, իրենք սյունեցիների մոտ չոքած պետք է ներողություն խնդրեն, չոքած։ Եթե իրենք այդ ներողություն խնդրելու մշակույթը իրենք չվերացնեին Հայաստանի քաղաքական դաշտում, այս թեման ընդհանրապես չէր լինի։ Թե իրենք ուզում են, որ ընտրովի իրենց ներողություն խնդրեն, իսկ իրենք ում ասես, որ չվիրավորեն։ Ինձնից ներողություն ոչ ոք չի խնդրել, որ 2 տարի համար բանտում եմ անցկացրել, չի եղած հոդվացի համար։ Ո՞վ ինձնից ներողություն խնդրել, ոչ մեկ։ Եվ այդ դժգոհ մարդկանց ես հասկանում եմ, թե ինչի են հարձակվել Խիթար Զաքարյանի վրա։ Բայց իրականում այդ հարցը իսկապես շատ փոքր հարց է։ Այո, ես իրեն հանդիպել եմ, ինքը փորձել է ինձ բացատրել, թե այսպես ասենք, երևի դուք նկատել եք, որ ես իմ
բոլոր ելույթների ժամանակ եւ նախագահ ժամանակ եւ հիմա երբեք ընտանիք անդաշ չեմ մտել։ Երբեք չեմ մտել։ Թեկուզ այս վերջին մի քանի տարվա ընթացքում միգուցե արժեր անել, բայց չի մտնում, ուղղակի սկզբունքի հարցեր։ Դրա համար Մխիթար Զաքարյանի այսպես դիսկոմֆորտը ինձ համար որոշապով հասկանալի էր։ Բայց ընդհանուր կոնտեքստի մեջ ես նաև շատ լավ հասկանում եմ այն մարդկանց, որոնք ասում են, «Ես սրանցից խիղճ ներողություն խնդրում, սրանք ինչի համար են ներողություն խնդրել»։ Ես հիմա եթե սկսեմ Աննա Հակոբյանին քննարկել, ես իմ սկզբունքը բանկան եմ։ Կխախտեմ, որովհետև իսկապես այդ դաշտ երբեք չեմ մտել։ Բայց ընդունում եմ մեկ փաստ։ Եթե դու մտնում ես ակտիվ քաղաքականության մեջ, դու պետք է նաև սպասես եւ քննադատությանը պատրաստ լինես եւ միգուցե նաեւ հայհոյանքների։ Եթե մտնում ես այդպիսի դաշտ։ Ես 10 տարի նախագահ եմ եղել, իմ ընտանիքի որևէ անդամ երբեք հանրային դաշտում երբևիցե չեմ փորձել ինչ-որ բան անել, մեկին դաս տալ, մեկին սովորացնել, մեկին մի ուրիշ բան անել։ Սա հիմա ես համարում եմ այնուամենայնիվ, որ եւ ամենից կարևորը, նայեք, սա չի կատարվել ստվերային պայմանագրվածության արդյունքում, որովհետեւ այդ մարդը 6 ամիս բանտում նստել է, եւ եթե լիներ դա ինչ-որ պայմանավորություն նման կարգի, ապա ոչ թե սահմանարական դատարանի որոշումով դուրս կգար, այլ այդքան չէր նստի։ Ուրեմն նշանակում է հետեւյալը, որ գործարքի չի գնացել, ուղղակի եղել է մի հարց, ասենց, որից որոշակի դիսկոմֆորտ զգում էր նաեւ Մխիթարը, եւ որոշեց այս ձևով այս հարցը կարգավորել ինքը իրեն համար։ Ու սա այն դեպքը չի, որ ինքը կարճած է մանդատից։ Մեր խոսակցության ժամանակ շատ հստակ եղել է նաև այսպիսի բան է եղել, որ պատրաստ եմ հրաժարվել մանդատից, եթե սա այդպիսի սենց հնչողություն եւ այդպիսի նշանակություն ունի ընդհանրապես ֆրակցիայի համար եւ ձեզ համար։